ասում է, երբ որ գայիշնիկը այդ պարեկները կանգնացրել էին եւ ասում է, ին վրա պետք է ակտ գրեին, ասում է, այդ համ ակտ ա գրեմ, համ ինձ ասավ մի հատ անեկդոտ պատմեմ, իբր թե տրամադրությունը լավնացնի էլի, որ շատ չնեղվի, որ ակտ ա գրե, եւ ասում է, մի հատ տենց հայհոյանքով բանով ինչ որ անեկդոտ պատմեց ու ասում է, նայեց զարմացած տեսավ, որ ես ոչ ծիծաղում եմ, ոչ մի հատ տոն տվեցի իրան, եւ ասում է, այդ մարդը նայեց, ասավ, դու հավատացյալ ես, ասեցի, հա, դե ասավ, քեզ բարի ճանապարհ։ Գիտեք, եղբայրներ, քույրեր, այս մեր եղբայրը նարուշենն էր արել, սխալ էր արել, բայց պարտվող կողմը այդ ոստիկանն էր, ինչի համար։ Ինքը իրավունք ուներ սխալը իրա գրելու, ակտը գրելու, բայց ինքը իրան պարտված զգաց։ Ինչ էր պատճառը։ Մեր եղբոր ներսում, եղբայրներ, քույրեր, այդ անեկդոտը, ասենք, արձագանքելու ոչ մի գրամ անգամ տեղ չկար։ Եւ այն դիմացինը եղբայրն ու ասում էր, սատանա։